Ժողովուրդ ջան, լսել եք Հայաստանի պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցնող Սուրեն Պապիկյանի այս հայտարարությունը։ Խնդրում եմ մի քանի վայրկյան լսեք։ Կալուգացի Սամո, քեզ հարցնում եմ, Գերդաստանում հետ 6 չափահաս տղա ես ունեցել։ Երկուսը քոնը, երկուսը աղբորին հետ, երկուսը քրոջին հետ։ Ինչի չեն վիրավորվել կամ նահատակվել հանուն Հայաստանի։ Այսինքն այս մարդկանց ամբողջ դժգոհությունը կապված է նրա հետ, որ հայ ազգը չի բնաջնջվել իրանց հրահրած պատերազմում։ Այսինքն իրանք բողոքում են, որ ավելի շատ թվով մարդիկ չեն զոհվել ու չեն վիրավորվել այդ պատերազմներում։ Լավ, սա նորմալ է, իհարկե շատ դժվար է մեզ զսպել ու չհարցնել Սուրեն Պապիկյան, դու զոհվեցիր թե վիրավորվեցիր այդ նույն պատերազմում։ Իսկ քո հետևի կանգնած այդ բոլոր մարդիկ, այդ բեմում կանգնած այդ բոլոր մարդիկ, քո շեֆը զոհվեց թե վիրավորվեց Հայաստանի համար մղված պատերազմում, Արցախի համար մղված պատերազմում, որ հիմա եկել այլ մարդկանց վրա մունաթ եք գալի։ Շատ դժվար է իսկապես այս զսպել ու չհարցնելը, բայց մեր ու ձեր ամենագլխավոր տարբերություններից մեկը այն է, որ մենք չենք ուզի, որ անգամ մի հայ, անգամ ձեր նման մի հայ ավել զոհվեր կամ վիրավորվեր որևէ պատերազմում։ Մեր ու ձեր գլխավոր տարբերությունը այդ է, որ մենք երբեք որևէ հայի չենք ասի, բա դու ինչի չնահատակվեցիր այս կամ այն պատերազմում, բա ինչի հաշվանդամ չդարձար այս կամ այն պատերազմում, սա ինչ ասելու բան է։ Այսինքն դուք խոստացել եք, որ ամբողջ հայ ազգը բնաջնջվելու է, ու դրա համար եք հիմա ասես դժգոհ, ում տեսնում եք, ով է ձեր դեմ դուրս է գալիս, ասում եք, ինչի չզոհվեցիք, ինչի չվիրավորվեցիք, արցախահայերին այնտեղ, քաղաքական հակառակորդներին էստեղ, լավ դուք adekvat եք, նախընտրական տենդը սենսած ես բանարել, առողջ բջիջներ ուղեղի լրիվ ոչնչացրել, ժողովուրդ ջան, դուք այս պաշտպանության նախարարին եք արժանի, այս մարդը սենց կարա, այս մտածողությամբ մեր պաշտպանությունը ապահովի, դուք սենց ղեկավարության եք արժանի, հունիսի 7-ից հետո պատկերացնում եք, որ 5 տարի էլ սենց իշխանություն կարող է լինել, դրա համար բոլորը նույնը չեն, սենց բան ասող, ուրիշ որևէ քաղաքական ուժում չկա, դրա համար հունիսի 7-ին մասնակցեք ընտրություններին ու ձեր քվեով մերժեք հենց այս հայտարարությունը, որովհետև ընտրելով ՔՊԻ-ին դուք համաձայնություն եք տալու հենց այս սենց հայտարարություններին։